Եվ այսպես ուշադրություն Փաշինյան Պուտին հեռախոսը զրույցն է տեղի ունեցել այսօր, եւ Փաշինյանը Պուտինին ներկայացրել է Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակը եւ կարեւորել դրանում Ռուսաստանի Դաշնության իշխանությունների գործողությունները, որոնք կարող են նպաստել խնդրի կարգավորման հերթական անգամ փաստորեն ընդգծվել է ռուս խաղաղապահների անգործությունը։ Այստեղ խաղաղապահներին որպես որոշող մարմին իհարկե չենք դիտարկում, նրանք ունեն տեր եւ իրենց տերը նախագահ Պուտինն է։ Բնականաբար, եթե Պուտինը ասի, որ այդ ճանապարհը պետք է բացեք, ճանապարհը բաց կլինի հրամանից մի քանի րոպե հետո։ Իսկ եթե Ադրբեջանը Ռուսաստանի իշխանություններին ասի, ինչ հիմքով եք դուք նման հրաման տալիս, Ռուսաստանի իշխանությունը կասի, դու եկել ես նոյեմբեր 9-ին, ստորագրել ես մի պայմանագիր, որտեղ որ ինձ ընտրել ես որպես Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության և կյանքի բնականոն ընթացքի ապահովող, դու պետք է նաև ենթարկվես իմ կարգադրություններին, որոնք վերաբերվում են իմ գործնեությանը, և իմ գործնեության մեջ է մտնում հանուն Լեռնային Ղարաբաղում ապրող քաղաքացիների կյանքի բացել միակ ճանապարհը, որտեղից որ իրենք սնվում են, պարզ, հասարակ և շատ կոնկրետ։ Դե արյու այսքանը բացատրի ռուսներին, այսինքն ադրբեջանցին, ինքը գիտի, որ այդ ճանապարհը, եթե ռուսը ուզեց, բացելու է, և բացելու է այն պատճառով, որ այդտեղ անվտանգային հարցեր կա, ճանապարհի փակ լինելը արդեն Ղարաբաղի ժողովրդի անվտանգության հետ համատեղելի չի կարող լինել։ Ռուսներն էլ են իրենք սա հասկանում, ռուս խաղաղապահները շատ լավ հասկանում են, որովհետև մարդկանց, այսպես ասած, մասնագիտությունը խաղաղապահ լինելն է, և խաղաղապահ, երբ ասում ենք, հասկանում ենք հետևյալ բաները, որից զբխում է նաև ճանապարհի բացումը։ Ռուսական իշխանություններին այս ամենը չես կարողանում բացատրել, որովհետև իրենք ունեն Ադրբեջանի հետ այլ շահեր և այլ նպատակների են ծառայում Ռուսաստանի կողմից ճանապարհի փակ պահելը։ Իհարկե, հազար անգամ Ռուսաստանին մեղադրենք, սրա մեջ բան չի փոխվելու, բան կփոխվի միայն այն ժամանակ, երբ դրսում ապրող մեր հայրենակիցները մի հատ շատ ուժեղ բողոքի ալիք բարձրացնեն, որ աշխարհը երբեք չի տեսել, և մենք վստահենք, որ հայերից այս ամենը սպասելի է։ Քիչ չեն դեպքերը նման, աշխարհին տվել ենք այդքան հիանալի մարդիկ, երկրին ազգին պիտանի, և այդ աշխարից պահանջում ենք, որպեսզի տեր կանգնեն 120,000 հայ բնակչության, չթողնեն, որ 21-րդ դարում մարդիկ մահանան սովից։ Նույնիսկ Ուկրաինայում այսօրվա դրությամբ այս դեպքերը, որ ընթանում են, այսպիսի իրավիճակներ չկան։ Թշնամանքը և ատելությունը Ադրբեջանին կուրացրել է, և մենք չենք պատրաստվում խաղաղության պայմանագիր ընկել, առավել ևս այսօրվա պայմաններում, երբ Ադրբեջանը ընդդեմ խաղաղության գործի է դնում իր բոլոր գործիքակազմը, ընդդեմ խաղաղության անում է ամեն ինչ, և արձանագրվում է սրանով հետևյալը. Ադրբեջանի հետ Հայաստանը չի կարող երբեք խաղաղ ապրել, Ադրբեջանը ոտնահարում է միջազգային բոլոր իրավունքները, Ադրբեջանի համար Լեռնային Ղարաբաղի հայությունը ուղղակի գոյություն չունեն, իրենք նրանց չեն ճանաչում որպես մարդ, և միայն կամ եկ գաղափար նպատակ սպանել, ոչնչացնել այնտեղի հայերին, չստացվեց, զենքի ուժով փորձում են հումանիտար ճգնաժամի ենթարկել, ստացվում է որոշ առումով սա, բայց մենք չենք կարծում, որ այս ամեն ինչը շարունակելու է երկար տևել, մոտ օրերս կարող է, որ ճանապարհը բացվի։ Եվ այսպես ուշադրություն, հրատապի և շատ կարևոր տեղեկատվություն դիտեք մինչև վերջ։ Ադրբեջանական իշխանությունները զորքեր են կուտակում Լեռնային Ղարաբաղում և Ադրբեջանում Իրանի հետ սահմանին։ Իրավիճակը կտրուկ լարվեց Իրանին ռմբակոծելուց հետո, դեռևս իրանական կողմը պաշտոնական չի հայտարարել, թե որտեղից էր այդ արկերը թափվում իրենց գլխին, որտեղից էին այդ անոթաչուները բուսնել, բայց իհարկե հասկանում ենք, որ Իրանը հիմա նստած ծրագրում է հակահարված։ Ադրբեջանը առաջինը պետք է ստանա հակահարվածը։ Ադրբեջանը այնքան թշնամական է տրամադրված Իրանի դեմ,
որ իր քաղաքացիների մուտքը իրեն արգելում է։ Եվ նույնիսկ եթե Ադրբեջանը հեղինակը չէ այս վերջին դեպքերի Իրանին ռմբակոծելու, միևնույն է Ադրբեջանի իշխանությունները բավականաչափ ուրախացան, երբ լսեցին այդ տեղեկատվությունը, որ Իրանի զորամասերի վրա են հարձակվել անօթաչու թռչող սարքերով։ Ասում ենք անօթաչու, պատկերացնում ենք Իսրայելին, Իսրայելը Իրանի թշնամին է եւ հետեւաբար Իսրայելի ձեռքի գործն է։ Այս ամեն ինչը չեն կարծում, որ Ադրբեջանի իշխանությունները այդքան համարձակ գտնվեցին եւ Իրանին միանգամից մարտահրավեր նետեցին պատերազմի։ Ալիևը իհարկե հիմար է, բայց այդքան չէ, որ գնա նման քայլի, միանգամից նրան կտրորեն ու կանցնեն, նույնիսկ Թուրքիան չի կարողանա հասցնել փրկել Ադրբեջանին, ոչ Ղարաբաղ կթողնեն, ոչ էլ Բաքու։ Հասկանում ենք նաեւ Իրանի տրամադրվածությունը, Իրանը տարածաշրջանում ցանկանում է կայուն անվտանգություն ունենալ։ Տեսնելով տարածաշրջանում մի շարք երկրների միջև պատերազմներ, մեր հարևան պետությունները մտածում են սեփական անվտանգության մասին։ Նույնպես նաև Վրաստանը, եւ ի դեպ Վրաստանը եւս ունի կոնֆլիկտ Ադրբեջանի հետ եւ չի բացառվում, որ Ռուսաստանի կողմից Ադրբեջանը օգնություն ստանա Վրաստանի դեմ դուրս գալու համար։ Ամեն ինչ դեռևս արջևում է եւ մենք չենք կարող ասել, թե ինչ տեղի կունենա, չնայած նրան, որ Ռուսաստանի իշխանությունները բավականաչափ գոհ են Վրաստանի իշխանություններից։ Լավրովը վերջերս նշեց հետեւյալը, որ իրենք գնահատում են Վրաստանի իշխանությունների դիրքորոշումը, որ ինչքան էլ Եվրոպայից ճնշումներ կան Վրաստանի վրա, միևնույն է, Վրաստանը Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին չի միանում։ Ռուսաստանի դեմ Վրաստանը, եթե ինչ-որ պատժամիջոց կիրառի, Վրաստանը տեղն ու տեղը կկորցնի ամեն ինչ, նույնիսկ սեփական անվտանգությունը։ Եթե այսօր Ուկրաինան կարողանում է դիմակայել հսկայական արջին, չենք կարող նույնը նշել նաև Վրաստանի մասին։ Վրաստանը ինքը պատերազմ չսիրող պետություն է, իրենց համար իրենց գլուխը հանգիստ ապրել են սիրում նրանք ու իհարկե խորամանկ քաղաքականություն են կարողանում վարել իօքուտ իրենց։ Միլիարդավոր դոլարներ Վրաստանը վերցրեց Եվրոպայից միայն նրա համար, որ Ռուսաստանը իր թշնամին է։ Տարիներ շարունակ բարձրաձայնեց Վրաստանը դրա մասին, որ իրենք Ռուսաստանին համարում են թշնամի, եւ տարիներ շարունակ միլիարդները ստացան։ Հիմա երբ այդ թշնամիտ կաղում է եւ դու կարող ես նաեւ հարված հասցնել նրան, ինչը որ ուզում են եվրոպացիները, Վրաստանը մերժում է եվրոպացիների։ Վրաստանը այնպես չէ, որ ուկրաինացիների դեմ է ինքը ուզում է եւ այդ միլիոններ ստանա եւ Ռուսաստան